Հայաստանի հանրային ռադիոյի եթերով արեմմտահայերեն հաղորդաշարն է, ՑՍԴ Շակե Մանգասարյանը։ Ողջույն սիրելի ռադիո լսող բարեկամներ, այս եւ հաջորդ հաղորդումներու ընթացքին սիրով կներկայացնեմ Հալեբայի ծանոթ մտավորական Փանասերի եւ գրթական մշակ Լևոն Շարոյանի Լիբանանյան հուշադեդր խորակրով հոդվածաշարը։ Քրող Լևոն Շարոյան իր դողերուն մեջ կգրե ավելի քան 85 տարվան թիավարություն մը Բեյրութի բադանյական արձականքը։ Կրասեր բարեկամ մը Քաչադեղյակ քիրքի ու մամուլի նկատմամբ իմ սնուցած անթիմատրելի սիրուին, շնորհակալ քորս տեսած ու մինչև իմ սենյակը փերած է, բադանյական արձականքի դրցակ մը թիվեր, նոր թիվեր։ Օ, մանկաբադանական այս ամսաթերթը դագավին կհրադարակվի ուրեմն, շուրջ մյուգես տասնամյակի ի վերջեմ տեսած անոր նորակույն թիվերը, մինչդեռ դրոցական դարիքի դողոց հասցեակրված այս սիրուն հրատարակությունը ցերկես վարչ էի տներ 40 տարի առաջ։ Իմ ալմանգությունն ու բադանեկությունը, ինչպես ուրիշ հազարավորներու, երջանգորեն անցած էր այս թերթեն հասնող մեսրոբաշունց արձականքներու մդերմության մեջ։ Ուրախություն մը բադեցիս, երբ կրգին ցերկարի ինձի համար այնքան սիրելի այս թերթը։ Մտքիս մեջ հուշեր արտընծան անուններ հառնեցին, բադանական դարիներեն համեցող անուշ սկայնություն մը գլանեցիս իր հորցանքին մեջ։ Աստված իմ, ես քանի դարի հավատարիմ բաժանորդ մնացել էի այս թերթին, 10, 12, 15, սկիզբը բադանյական արձականքի գազմված հին հավաքածոները բադահապար դեսերեի քաղաքիս Ջեբեջյան մատենաթարանին մեջ հայտնություն մը եղել էին անոնք ինձի համար։ Անհակ հափշտակությամբ սկսել էի թերթադել ու գարթալ զանոնք շարք-շարք։ Ավելի ետք, երբ իմացել էի, թե թերթը դագավին գշարունագեր հրադարակվիլ Բեյրութի մեջ, վազեր էի հայ ավետարանական համայնքի քարտուղարության կրասենյակը ու ինքսինքս բաժանորդ արձանագրեր թերթին։ 14 տարեկան էի այնադեն։ Ալանգե ետք ամեն ամիս անսայտակ հետևողականությամբ ամսաթերթին նոր թիվը կհասներ իմ հասցեին։ Գգարտայի ձայրե ձայր, հաջախ մեկտի հրելով տբորացական թաս ու բարտականություն։ Գարտացված տիվերը փող կուդային մդերիմ ընկերներույալ։ Դարի վերջին տիվերը իրենց հաջորդականությամբ շարել է յետք, վրա-վրայի, գազմարարին գդանեի զանոնք ու գաշեգազմ գողքիմը աբահովության կանցնեի։ Նոր-նոր կոյավորվող իմ կրատարանին զարդերնեի նատոնք։ Թերթին այդ օրերու խմպակիրը գգոչվեր Արամ Սարգսիսյան։ Ան յուրաքանչյուր թիվ գփանար իր գողմե ստորակրված առաջնորդող հոտվածով մը, որ մեզի բադանիներուս ուղիալ համոզիչ խրադագան մներ, ուսանելի եւ թաստիարագիչ հորթորներով։ Արա այսօր ստագորեն գիշեմ իր խրատների մաստունեն շարքը, Սողոմոն իմաստունի խոսքերեն ներշնչված, եւ հարկի փաները, ինչպես բարի անունը, ընդիր լեզուն, արդարամդությունը, խոհեմությունը, ինքնագիտակցությունը, շրջահայեցությունը, լուսադենչ հոգին եւ այլն, եւ այլն։ Այսպես եւ հասոնց մովալ կթրծվեինք, գազնավանայինք գերեբի, անսկալապար կգազմավորվեինք որպես մարդ, հայ եւ քրիստոնյա։ Առաջատրանք մը, որ այս թերթին հիմնադրության գլխավոր նպատակն էր։ Թերավելին, ինքնապերապար գսերդեինք քիչ մը հայոց պատմություն, քիչ մը օդար քաղաքագրթություն, գծանոթանայինք հայկրականության, գստանայինք անոր նախաճաշակը, գզորացնեինք մեր փարաբաշարը, գճանչնայինք կենցաղաբարություն կոչված փարոյական քիդության մը օրենքները, թասեր գքաղեինք աստվածաշունչեն, կսորվեինք նաև լուծել Դիրան Աղազարյանի պատրաստած խաչպարերը։ Բադանեգան արձականքի վերջին 6 թիվերն էին, որ թրված էին հիմա իմ արջև։ Առաջին ագնարգով միամդորեն ենթադրեցի, թե անցնող 1 տարվան իրերը հաջորդ թիվերն էին ասոնք։ Լսել էի, որ 90-ականները նաստին հրադարագությունը գործընծուցեր էր իր նախքին թափն ու բարբերականությունը, վերածվեր էր Երգամսիայի։ Այսինքն հայ մամուլի ընդհանուր նահանջին զուգահեռ անիևս կրճադեր էր իր ամենամսյա ժամատրությունը բադանի ընթերցողներուն հետ, սկսեր էր ավելի նվազ երևիլ։ Ափսոսանքով իրազեկ դարձա, որ թերթը 2020-ին իվեր վերածվեր էր 6 ամսյայի, այլ խոսքով գտպվեր դարեգան լոկ երկուտիվ հունվար-հունիս և հուլիս-դեկտեմբեր։ Քիչ էր գիտեն, թե ավելի քան 85-ամյա թերթ մնե բադանեգան արձականքը, որ գանտիսանա արևմտահայ լրակրության ամենեն երկարակյաց մանկաբադենական բարբերաթերթը։ Ահա քիչ մը պատմություն։ Այս երթին հիմնաթիրը դերը հոգին թայակն ու առաջին երկարամյա խմպակիրը Մանասե Շնորհակյանն էր, հետակային վերաբատվելի Փնիկ Անտապցիեր եւ մահացավ տարահասակ տարիքին 1908-2006։
Մանասե, որ Գիլիկիո հայաթափումին հետևանքով հասեր էր Հալեբ, իր միջնակարգ ու երկրորդական ուսումը ստացավ դեղույն Ալեպո քոլեջին մեջ։ Հետո մեկնեցավ Բեյրութ և ավարտեց ամերիկյան համալսարանի կենսապանության ջուղը 1931-ին։ Ավելի ուշ մուտք գործեց մերձավոր արևելքի աստվածաբանական ջեմարանը ու զայն ևս ավարտեց 1936-ին։ Մինչ այդ անդրադարձավ, որ մանկաբադենական թերթիմը սուր պահանջ կգար Սուրյալի պանանի հայ հասարակության մեջ։ Թերթմը որ գոհացներ դպրոցական դարիքի հայ բարման բարմանուհիներու արդաթասարանային հետաքրքրությունները, հայթայթեր անոնց ընթերցանության մատչելի և օգտակար նյութ, գրթեր ու զարգացներ, զանոնք։ Մանասե հորեցավ այս մասին երկար, ծրագրեց, սերտեց, կշրեց գործին հաջողության կամ ցախողության հավանականությունները, ի վերջո որոշեց անպայման իրականացնել իր երազը։ Շուտով ձեռնարկեց գործնական քայլերը, ապահովեց տպագրական միջոցներ, ցուլածոգաբարե դարերը բերել դվաբոլսեն, ցերկ ցկեց հրադարագության pedagogan արտոնակիր, գործակցության խոստումները ստացավ աբակա աշխատագիցները, եւ այսպես 1 դեկտեմբեր 1936-ին լույսին եկավ բադանյական արձականք երկշաբաթա 13-ին առաջին տիվը 8-ով։ Բադանյական արձականքի առաջին տիվեն կարելի եղավ ծրվել 800 օրինակ։ Հաջորդ տիվերը լույս տեսան 15-օր հաջախականությամբ։ Մանասե Շնորհոքյան առաջին դարին եղավ միաժամանակ թե խմպակիր, թե քրաշար, թե թերթը ձալլողու պատույթին վրա հասցեները քրող բաշտոնյա, թե դրծակները նամակատուն տանող փամվոր և թե կանցումներու պատասխանատու։ Երկրորդ տարին Հալեբեն Բեյրութ փոխադրվող իր ընտանիքին անդամները գիսեցին իր ծանրփերը։ Հայրը, մայրը, քույրը ավելի ուշ կողագիցը, բոլորով մեկտեղ իրենց նեղ բնակարանին միակ սենյակը ծառայեցուցին նաև իբրև խմպակրատում։ Այսպես ամբողջ 14 տարի հերոսական աշխատանք քաղաքապաշտի կուրց։ Հազարնայրիսումեգին ստեղծվեցավ նոր գացությունը։ Մանասե Շնորհոքյան, որ ուսուցչական պաշտոնալ գվարեր հայ ավետարանական դպրոցները ներս, բայլով հանդերց խմպակիրի իր հանգամանքը, թերթին հրադարագության պատասխանատվությունը հանցնեց հայ ավետարանական քրիստոնեական ճանից միության։ Այս թվականին սկսյալ բադանյական արձականք վերածվեցավ ամսաթերթի։ Դարեկան 24 TV փոխարեն սկսավ լույս տեսնել 12 TV։ Խմպակիրը իր հիմնած թերթին գլուխը մնաց մինչև 1961։ Այս 25 տարիներուն թերթին էջերը զարդարվեցան այլափնույթ գրություններով բազմաթիվ աշխատագիցներու, ինչպես վերաբադվելի Եղիակ Հասունին, դոկտոր Սարգիս Կալֆայանը, մանգակիրներ Արմենակ Քրաջյանը ու Հակոբ Թորոսյանը, Ֆիլիպ Զաքարյանը, Ալեքս Մատոսյանը, տեղակորց Մանասե Կապրիելյանը, թարգմանիչներ Անտրանիկ Կապրիելյանն ու Սետրակ Զավենը եւ ուրիշներ։ Թերթին երկրորդ խմպակիրը դարձավ Բարքև Դարակչյան, հետո վերաբատվելի, որ 1962-ին սկսյալ Դիգին Ժանետ Քասունիի օժանդակությամբ ամսաթերթը թիեցուց ավելի քան 10 տարի մինչև իր Ամերիկա մեկնումը 1974։ Այս շրջանին միակ տարիմը 1972-ին բադանեգան արձականք հանցնվեցավ համալսարանական երիտասարդաց խմպագիմը, որ գարաչատրեր թերթը դուրս բերել իր մանգա բադենական վաղեմի բնույթեն ու զայն վերածել երիտասարդական երկշաբաթա թերթիմը։ Բայց այս փոփոխությունը կարճատև եղավ։ Տիպանանի մեջ բռնկած քաղաքացիական պատերազմը, բահմը 1976-77, խափանեց թերթին հրադարակությունը։ 70-ականներու վերջերը թերթին խմպակրությունը ստացնեց Արամ Սարգսյան, օժանդակ ունենալով Դիրան Յումուշակյանն ու Դիգին Ժանետ Քասունին, որ արդեն գշարունակեր իր փոլարանը վեր ծառայությունը հինեն, որպես մանուկներու բաժինի պատասխանատու։ Միասնապար գործեցին ևս 10 տարի։ Հիմնադիր վերաբադվելի Շնորհոքյան, որ միշտ բահաբան աչքն էր թերթին ու անոր բադվող խմպակիրը, 1980-ին քաղտեց Ամերիկա։ 1991-ին խմպակրությունը գործնականորեն վստահվեցավ դոկտոր Երվանդ Քասունիի։ Ան իր գողքին ունեցավ օժանդակ խմպակմը, Վարդուհի Բալակչյան, Վիքեն Չոլակյան և ուրիշներ։ Թեև ժամանակ մեհետո թերթը վերածվեցավ Երգամսիայի, սակայն հրամցված այլադիսակ նյութերն ու մշակված մանգա բադենական քրագանությունը աչքի գզարնեին
էին իրենց ճխությամբ, ճաշակով ու որակով։ Դոկտոր Կասունեի ծառայությունը տարածվեցավ շուրջ 1.5 տասնամյակի վրա։ 1996-ին թերթին հրադարակչական պատասխանատվությունը Չանից ընկերակցութենեն փոխանցվեցավ Մերցավոր Արևելքի Հայ Ավետարանական Եկեղեցիներու Միության։ 2000-ականներուն հին բահագաքունթը քաշվեցավ Եգան Նորեր, ապրվեցավ Խարխափումի շրջանը։ 2003-2005 եւ 2006-2008 հրադարակվեցան երկու միացյալ ծավալուն 160 էջանի բացարիք թիվեր միայն։ Սկալի էր, որ թերթը ձերացած էր, գգաղար, անոր անիվը գտարնար թանթաղորեն։ 2009-ն սկսյալ հրադարակությունը կանոնավորվեցավ գրգին երգամսյա թրությամբ։ 2017-ին թերթը վերածվեցավ երամսյայի, դարեգան լոկ չորստիվ։ Իսկ հիմա բադանեկան արձական կշարունակե թիավարել հոսանքնի վեր 87 տարվան անցյալի մը հարուստ փերքով։ Այո, 87 տարեկան է ան։ Բնականաբար թերթին այժմ ու ենթադրելի շրջանակը, հասնող նոր սերունդները, գդարբերին հիներ են։ Անոնց ճաշակն ու հետաքրքրությունը ունի ցկողության այլ փևերներ։ Ընթերցասիրությունը նահանջած է հսկա քայլ։ Բադանյական արձականքի իր վերջին 3 տարիներու 2020-2022 վեց թիվերը իրենց խմփակիր ունին Պերաբադվելի Ռաֆի Մսրլյանը, որ 2006-ին ի վեր գլուխը կանգնած է այս գործին։ Առաջնորդող խոտվածները գստորակրե Դիգին Ռոզետ Ալեմյան Մահսերեջյան։ Յուրաքանչյուր թիվ կփաղկանա 40-ից 48 էջե։ Սկալի է աշխատագիտներու, մանավանդ մանկակիրներու սուրբագասը, ինչ որ իր ղարքին ընդհանուր փոխանցագուտ և քրագանաշունչ մտնոլորդի ագնպախ տարբերություն մը մատնանիշ կնե 40-50-60 տարի առաջվան հին թիվերուն ու անոնց այսօրվան նգուն ժառանգորդներուն միջև։ Այս փաստը գխորհիմ կարելի է լեցնել ժամանակագից արևելահայ մանկակրութենեն, արցակ թե չապածո, թեպի արևմտահայերեն կատարված ընդիր վերածումներով։ Նկատելի է նաև, որ լայնտեղ գտրվի լիբանանահայ ավետարանական վարժարաններու աշակերտները հասած շարաթրական փորձերու, ասոնք կգրեն քաչալերական փնույթ, կշոյեն դպրոցականներուն ինքնասիրությունը, սակայն ընթերցանության արինքնող ուջաշագավոր էջեր չեն անշուշտ։ Գանը սպիրկահայ քրագանութենեն հարմար նմուշներու արդադուբումներ, Վահրամ Մավյան, Վահե Հայկ, Արամ Հայգազ, Բողոս Սնաբյան։ Ասվադաշունչի և օգտագար գիտելիքներու վերապերյալ հարցում պատասխաններ, արակներ, մանգական խաղեր, օդար էջերե թարգմանություններ Ռիմա Չոլակյանի կողմէ։ Քիչ մը գայց, քիչ մը չրդուկ, ավելի ընթերցողներ, հավելյալ աշխատագիտներ, հասնելու համար թերթին բանձալի 90-ամյակին, 100-ամյակին։ Բայց ամեն բանը առաջ վերաթարց կոնե երգամսյա բարբերականության, ասի գա անհրաժեշտություն մնե, իսեր Հայմանուգին ու Բադանիին։ Բարի երթ, գրեց Լևոն Շարոյան։Սիրելի ունգընտիրներ, արևմտահայերեն հաղորդաշարով դուք լսեցիք հալեբահայ ծանոթ մտավորական փանասեր և գրթական մշակ Լևոն Շարոյանի Լիբանանյան հուշադեդր։ Խորակրով հոտվածաշարը, որ կշարունակեմ ներկայացնել հաջորդ կիրագի նույն ժամուն։ Հաղորդման ընթացքին հնչեց Թաշնագար Անչոյի կատարում են հատվածներ։ Գանտիբինգ, Շակե Մանգասարյան, արևմտահայերեն հաղորդաշար։